Խաղության պայմանագրի վերաբերյալ մեր դիրքորոշումը հետևյալն է. Կա երկու մոտեցում, դետալացված մոտեցում և այսպես ասած շրջանակային համաձայնագրի մոդելի մոտեցում, երբ որ շրջանակն է գծում առանց շատ մեծ կոնկրետությունների։ Փորձը ցույց է տալիս, որ եթե մենք շատ դետալացված հարցեր փորձեր լուծել, մենք կարող ենք դժվարություններ ունենալ, այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը առաջարկել է շրջանակային խաղության, շրջանակային համաձայնագիր ստորագրել, պայմանագիր ստորագրել, և սա ընդունված պրակտիկա է, և մենք նույնպես պիտի աշխատենք, պիտի փորձենք գնալ այս ճանապարհով։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ կապված, վերադառնալով մեզ հնչած մեր հասցեին հնչող քննադատությանը, մենք էլի ասում ենք, նաև ռուսական դիրքորոշումը ընդունելն է պատճառը, որ մենք առաջ ենք քաշում ոչ թե կարգավիճակի, այլ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների ապահովման հարցը, և ինչպես 2018 թվականին հիմա էլ մենք կարծում ենք, որ այդ խոսակցության շահագրգիռ թիվ մեկ կողմը պետք է լինի խոսակցության մասնակիցը, խոսքը Լեռնային Ղարաբաղի հայության հայերի մասին է, և մեր հայրենակիցների մասին է, և մենք հույս ունենք, և միջազգային հանրության շրջանում էլ այդ ըմբռնումը կա, կարծես թե, որ միջազգայինորեն տեսանելի խոսակցություն պիտի տեղի ունենա, կայանա Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ներկայացուցիչների միջև, որը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության մասին։ Եվ մենք նաև այն, որ մենք համաձայն ենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցը տարանջատել Լեռնային Ղարաբաղի հայության հայերի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրումից, դա չի նշանակում, որ մենք համաձայն ենք այդ հարցը օրակարգից հանելու, նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների հարցը։ Եվ եթե մենք այս խնդիրը լուծում ենք, իհարկե Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է փոխադարձաբար տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ճանաչման հենքի վրա շրջանակային համաձայնագիր պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ խաղաղության վերաբերյալ։